Տնտեսության զարգացման հիմնարար առանցքային ուղղություններից մեկը գյուղատնտեսությունն է, և կառավարությունը այս ուղղությամբ բազմաթիվ ծրագրեր ունի մշակած, կմանրամասնեք այդ ծրագրերը, որոնք են, ինչքանով են դրանք կայուն և հիմա ինչ փուլում են։ Ճիշտ է, գյուղատնտեսությունը շատ կարևոր թեմա է, բայց մեր առաջիկա հնգամիա ծրագրի մեջ արդյունաբերական զարգացումը և փոքր միջին ձեռնարկությունների զարգացումը լինելու են հիմնական դրայվերները մեր աճի։ Գյուղատեսության մեջ մենք իհարկե ունենք լուրջ խնդիրներ լուծելու, դա թե հողային ռեֆորմն է լուծել հողերի ֆրագմենտացվածության հարցը, որը թույլ կտա, որպեսզի գյուղացիները ավելի մեծ հողակտորների վրա կարողանան ավելի շատ գումար աշխատել, ավելի շատ եկամուտ ունենալ, որովհետև այսօրվա կոնֆիգուրացիան, երբ միջին գյուղացիական տնտեսություն ունի 4 հողակտոր և ընդհանուր հանրագումարը հողակտորների 1.5 հեկտարը, շատ քիչ հնարավորություններ է տալիս, որպեսզի գյուղացիները կարողանան գյուղատնտեսությամբ զբաղվելով եկամուտ ունենալ բավարար, որպեսզի կարողանան իրենց ընտանիքը պահել և իրենց կյանքի որակը տարեստարի լավացնել։ Ուստի մեր գյուղացական ծրագրերով մենք առաջին հերթին փորձում ենք գյուղատեսության արտադրողականությունը բարձրացնել, այսինքն ավելի ինտենսիվ, ավելի արդյունավետ գյուղատեսությամբ զբաղվել, բայց միաժամանակ նաև խոշորացնել գյուղատնտեսությունը, որպեսզի գյուղատեսության մեջ չունենանք չմշակված հողեր, չունենանք այսպիսի ֆրագմենտացված իրավիճակ։ Շատ կարևոր է նաև ջրի հարցը, և իհարկե կառավարությունը գիտեք, խոստացել է, որ կկառուցի 15 նոր ջրամբար առաջիկա 5 տարվա մեջ, և դա ևս պետք է շատ օգնի, որպեսզի ոռոգվող հողատարածքները ավելանան, և մենք կարողանանք էապես բարելավել ջրի հասանելիությունը գյուղատնտեսության համար, որը անչափ կարևոր է այս ժամանակահատվածում, երբ մենք ունենք գլոբալ տաքացման լուրջ մարտահրավեր։ Կան ծրագրեր, որոնք, այսպես ասենք, արդեն արդյունքներ, հապտուղներ ունեն տեսանելի։ Գյուղատնտեսության մեջ առանձնակի կարևոր է ինտենսիվ կամ առանձնակի հաջող է ընդանում ինտենսիվ այգիների ծրագիրը, որտեղ մենք լավ միջավայր ենք ստեղծել ներդրողների համար, ներդրումներ անել հենց ինտենսիվ այգիգործության մեջ, և հիմա անցած տարի մենք պլանավորել ենք 1000 հեկտարի հայտեր հաստատել, բայց հաստեցինք 1456 հեկտարի ինտենսիվ այգիների հայտեր, որը արդեն պարզ է, 45% ավելին է, քան մեր պլանավորածը, և այս տարի էլ մենք արդեն բավականին շատ աշխույժություն ենք տեսնում այս ոլորտում, կարծում ենք, որ սա բավական խոստումնալից ոլորտ է, և թույլ է տալիս, որպեսզի մեր այգիգործությունը, ինտենսիվ այգիգործությունը շեշտակի աճի և դառնա գյուղատեսության, այսպես ասած, առաջատար ուղություններից մեկ։ Միաժամանակ չենք մոռանում ծրագրերը անասնապահության մեջ և գյուղատեսության մյուս ոլորտներում, ասենք մթերումների ժամանակ ունենք բավական խթանիչ միջոցառումներ խաղագործների համար և այլ այն վայլ։ Կան ինչ-որ նոր ուղություններ գյուղատնտեսությունում կամ համեմատաբար, որոնք թույլ զարգացած են, հիմա ավելի հեռանկարային։ Այո, հիմա հուսով եմ, որ հաջորդ չափատ կհաստատենք խոշոր գյուղատեսական ծրագրերի փորձնական նախագիծը, որի ընթացքում փորձենք խոշոր ծրագրերի համար ստեղծել գրավիչ պայման, որպեսզի ոչ միայն մենք խթանենք փոքր գյուղացիական տնտեսություններին, այլ նաև խոշոր ներդրողներին ևս գրավիչ դարձնենք գյուղատնտեսությունը, որը թույլ կտա կտրուկ բարելավել միջին ցուցանիշները, ասենք կերասեք 1500 գլխանոց ֆերման կարող է բավականին զգալի փոխի միջին կատնատվությունը մեր երկրում, որովհետև այսօր մենք ունենք շատ ցածր, ես կասեի, ցուցանիշ միջին կատնատվության և բարձր կատնատվության թեկուս փոքր ֆերման, ու չափերով մեծ, բայց ընդհանուր գլխականակետ համեմատած փոքր ֆերման կարող է արդեն էական փոփոխություն մտցնի միջին կատնատվության մեջ։ Ուստի, և դա մենք տեսնում ենք նաև ինտենսիվ այգիգործության մեջ,
Այսինքն մեծ ներդրողները երբ ունեն գրավիչ առաջարկներ մեծ ներդրումների դիմաց, եւս ունենում են բարձր ախորժակ ներդրումներ անելու համար։ Հիմա մենք ուզում ենք ինտենսիվ այգործության հաջողությունը արտապատկերենք նաեւ անաստնաբուծության ոլորտում։